Հարցերը արդեն ընթերցանելի են, հա, այսպես հասանելի են էկրանից կարող ենք կարդալ։ Հարցերից մեկը վերաբերում է Եվրատեսիլին։ Լիանա ջան, երբևիցե ցանկացել ես մասնակցել Եվրատեսիլին, եւ եթե մասնակցելու ես, ապա ինչ լեզվով կերկես։ Ոչ թե մասնակ ցանկանաս մասնակցել, որ ասեմ, մեծ, տեն շատ մեծ ցանկություն ունեմ Եվրոտեսիլին մասնակցել։ Երևի միակ եզակի երկչուհին կլինեմ, չէ՞, երևի որ ասի, գիտեք, տենց մի տեսակ անտարբեր եմ այդ հարցին մտերում, գիտեք, չէ, չեմ մտածել, որովհետև չեմ կարծել, որ հերթը կհասնի ինձ, որ ես կկարողանամ գնամ այդ մրցույթին, անկեղծ ու պարզ, ասեմ, բայց դու բավականին պրակտիկա ունես մրցույթների մասին։ Մրցույթների, այո, միջազգային մրցույթ, նախ երկու գրանպրի ունեմ մի հատ առաջի տեղ, այսինքն այդ երկու գրանպրին է ոչ մեկ չունի Երևան, թող բոլորը ներեն երկիշները, չեմ ուզում վիրավորած լինել ոչ մեկի, բայց գիտեք, ինքը պոլիտիկ կոնկուրս է, որը որ պարզ է, որ իրար հարևան երկրները պիտի իրար տան, տենց ու տենց, կամ պիտի այնքան ֆուրոր լինի, այսինքն այնքան պիտի հզոր ստեղծագործություն լինի ու կատարումներ ու ստեղծագործություններ, որ կարողանա բոլորի կողմից տենց աչքի ընկնել շատ ուժեղ, էլի գիտեք, չգիտեմ, եթե լինի, խնդիր չի, ես կարող եմ էլի գնալ, բայց դու փորձականություն ունես երկարվեստում, դու երկում ես այն, ինչ որ քեզ հարազատ է, չէ՞, ես ունեմ ամենակարևորը, շատ լավ հանդիսատես, որը ինձ սիրում է, եւ իրոք այ մի երևի 10 րոպե առաջ ինձ հանգարեցին, ասացին չեմ ասի որ ամսագրից, որ չլինի sense, որ ռեկլամ եմ անում, հա, ամսագրից զանգեցին, ասացին, որ մեր ընթերցողները հարցնում են, ինչու Լիանայի մասին ոչինչ չի գրում, տենց արդեն հաճելի է, որ ուզում են լսել քո մասին, դա շատ կարևոր փաստ է։ Ինձ համար ամենակարևորը իմ ժողովրդի սերն է։ Եթե կարիք կլինի, որ ես գնամ Eurovision, ես մեծ սիրով, Բայևոյին, Աստրոյով, մարտական դրամատրված, իթե միջազգային մրցույթներին անկախ քեզանից մարտական էս դրամատրվում ու հայրենասիրությունը թե այն, որ եթե մի փոքր էլ կամ մեջքից արդեն այդ հայրենասիրությունը այդտեղ չեմ կարող, այն թևեր ես ուզում առնել, ցես թռնել մեջ բանով, ֆլագը ցես ձեռքիդ բռնած, հա, շատ լավ, ես Գրիշային կուզենամ, շատ լավ, Աշիշենյաներ են Դեր հարցերը կարադառնանք, Գրիշային էլ ուզում հարց տամ, պատրաստում ես զանասկավարակ թողարկել, սա քո առաջին զանասկավարակն է։ Այո, ժողովանում է պատասխանատու հայտ, նո 50-60%-ը ժողովրդական, եթե ոչ հենց ժողովրդական երկեզ վերցրած, նոր գրված երկեզ ժողովրդական մոտիվներով, երևի մի 40%-ը նմանատիպ։ Եվ այս տարվա մտավ, այսինքն դե այս տարի չեմ հասցնի, մյուս տարվա։ Լավ, ուշ քան երբեք։ Այո։ Ինքն դեռ առիթ կունենանք հանդիպ։ Այո, բոլորն Գրիշա, որքան ժամանակ է արդեն փաստորեն երկի ասպարեզում ես, հա, ինչքան ժամանակ է անցել առաջին տեսօրովա կդ ներկայացնելուց, 3 տարի։ Մոտ օրպես է։ Հա, 3 տարի մոտ օրպես։ Մենք ունենք մի գործ էլ կարելի, հա, like dislike, անցնենք այդ գործին, արդեն ավանդույթ է, Լիաննա ջան, Գրիշա ջան, մեզ մոտ այդպես է, հյուրերը իրենց հավանության ձայն են տալիս, դուք երկուսով այսօր կարող եք քննարկելով դա անել, առանձին առանձին չանենք, դու է գալիս տեսօրովակը like, եթե տեսօրովակը ինչ-ինչ պատճառով դուր չի գալիս, dislike, քանի որ մեծ երկարվեստի ընտանիք է համարվում Հայաստանում, քանի որ քիչ եք, եւ նեղանալու ինձ թվում է խնդիր չի լինի, պարզապես կարող եք տալ ձեր ձայնը, ախ, խոսքը այնքան ծանր է, ես ինչ ասեմ, դարերով հիշում, լավով, առանց զլոյի, խնդրեմ ուշադրություն, կարող է երկը դուրը չի եկել կամ տեսահոլովակը, մենք ունենք մեր ձայն տեսահոլովակների սուպերմարկետում, Հետեհայկո, Նարեկ, Անդրեյ Կոշիկով տեսահոլովակը, իդեպ Անգելինա Գասպարյան, Ռուբեն Սասունցի, Մհեր, Նունե, Մարտին Մկրտչյան, Էդգար Ամբարձումյան, Լուսին, Միշո, Կոմոսե Իրանյան, Մարիամ Վարդանյան։ Դե բավականին կարող է մի քանի տեսահոլովակ չեք տեսել, բայց ընդհանրապես աշներով տնգած կլինեն, նես չի որ անծանոթ է ձեզ, չէ՞։ Ես ներկայացնում եմ, որ տեսահոլովակները արդեն, ահա ամբողջ ցանկը մեր Լիաննա, ես հիմա հետադարձ եմ ունեմ, որ էթնիկ է գիտան Նիկ, Անայիսը Հայաստան, Լիլիթ Հովանեսյան, Միրան Զարուկյան, տեսել եք այդ տեսահոլովակները։ Հա, տեսել եմ։ Դե ուրեմն կարող եք մի աբուր ուժերով միանալ իրար, և ձեր երկու ձայնը դարձնեք մեկ, և տալ ձեր
Հավանության թե ոչ հավանության ձայն։ Իդե պասեմ հետը Հայկոյի այդ պրոֆեսոր տեսահոլովակը շատ հավանում է։ Շատ խորի մաստ եւ օրիգինալ տեսահոլովակ է եւ միտք կա։ Ամենակարևորը միտք կա, ես ձայն լայք։ Բավո Սերժ Գաբյանին իմիջալոց շատ լավ կերպով։ Հայրասած լիքե դուր։ Լայքանապես շատ հավանում եմ, որ մեր ռեժիսորը, եթե սովորաբար նույնիսկ ամենալավ տեսա, շատ քիչ աշխատանքներ կա, չէ՞, որ այսպես ճակերտավոր ասեմ, ֆիրմա դպավորություն են դողով, ես ուզում եմ դրսում եմ տալ։ Կլաս, կլաս։ Այս տեսօրինակը լիքե տան։ Իրոք հավանում եմ։ Լիքե տան։ Լայք, լայք։ Ես հա լիքե։ Լայք։ Շատ լավ, հետո Հայկո։ Բայց այդ Լավացիկ, իսկ մենք դիսլայք երկրորդ համակարգիչը ձեր շնորհակալություն կհայտնի այժմ։ Ահա, ես գրած եմ շնորհակալություն Լիանա ջան, Գրիշա ջան, անցնենք առաջ եւ արդեն անգամ կարող եք տեսալովակը հավանած չլնեք, երկը հավանած լինեք կամ միգուցե երկը հավանած չլնեք։ Օրինակ երեք Անդրեն հենց իր տեսալովակին տվեց բացասական ձայնը։ Հա։ Հա դե ամենալավ տարբերակը եթե ես իմ տեսալովակը դնեմ։ Բայց ձերը դեռ չի ընդգրկվեն այր կոշիկով տեսալովակին։ Ես ճիշտ ասած չեմ տեսել այդ կոշիկով տեսալովակը։ Իրոք չեմ տեսել։ Իսկ ո՞րն ես տեսել, լավ Լիանա ջան, քանի որ ժամանակ տեսել եմ Լիլիթ Հովանեսյան եւ Միրան Ծառուկյանի տեսալովակը, էլի դուրս եկել է։ Համլետին Գևորգյան շատ եմ սիրում որպես երգիչ, բայց սա հորովակը դուրս չի գալի։ Տենց փոսեմ շատ դուրս չի գալի, տենց չի, որով ցանկանալ ուրիշ ձև տեսնել այդ երգը։ Հա, ինձ համար ինքը շատ լավ երգիչ է եւ լուրջ ձայնով եւ լուրջ շատ գեղեցիկ երգում է։ Ավելի, գիտեք, իրան տեսնում եմ ավելի կլասիկ ժող օբրազի մեջ եմ տեսնում։ Ես էստրադայի հետ իրան միքս չեմ տեսնում, անկեղծ եմ ասում։ Դու առաջին մարդը ես, որ նկատում եմ, որ Համլետի այս կերպարը մի տեսակ համլետական չի։ Օրինակ ինքը ինձ համար այն ժողով, այն իր Ջեյրանըս դու ես։ Ջեյրանըս դու ես։ Այն իր տարազով, հայկական տարազով, որ դուրս է գալու, մի տեսակ ինքը այնպես հայեցի կերպար է, էլի, ու որպես ժողովրդականի մեջ ես իրան այդպես եմ տեսնում։ Շատ լավ, չխորանանք, որ դու ես տարազի մեջ, քեզ հարմարավետ է զգում առասարակ։ Հետո ճիշտ ասած տարազով ձեր ելույթ չես ունեցել։ Դեր ամենի ճարտարապետ։ Դեր առիթ կլինի։ Ուրեմն Լիանան տարազով ունի տեսաբանական դիսկիսվել։ Այո, մենք կարող ենք տալ պարզապես ափսոս Գրիշան տղայի հետ է չէ։ Դե մարդ, շատ լավ կներ այդ այդ։ Բայց մի տեսակ չի հասկացի, չէ՞ կանա։ Դեր ֆանտազի չէ, եթե ժող։ Չէ, սխալ կհասկացվի։ Եթե ժող երկիչ ա ժող ժանրում է, որ տարազով լինի։ Կարող է մտահղացում ռեժիսորի դենս լինի, բայց ամեն դեպքում եկեք։ Ռուբեն Աթեմոսյանը նշի որ մեզ անի չնեղանա Համլետին Գևորգյան չենք փորձում մի վարքյան վիրավորել, խնդրում եմ չնեղանա, նա մեր ընկերն է եւ դու հրաշալի երկիչ ես եւ պարզապես դա իմ կարծիքն է, սուբյեկտիվ կարծիքն է։ Այո, ничего личного, только бизнес։ Ոնց ասեմ։ Շնորհակալություն ձեր քվեարկության համար։ Լիանան եւ Գրիշան եւ Գրիգորյան արգելեշտ այդ օրը մեր հյուրերը ներկայացրեցին։ Հերանում եմ ես նոր զուգ երկորը, որ սիրով կզետեղենք մեր հիշ շքերտ եւ կցուցադրենք մեր հայազգը։ Հերանում եմ պարզապես, այդպես է կոչում։ Պես օլովակը, բայց հույսով եմ դուք սիրեցիք։ Այո, մենք սիրեցինք եւ ասենք, այսպես աշնանային անձրևի պես, նա այդպես միջոցով տրամադրություն ստեղծող աշնանան անձրևի հետ համեմատեցի արդյունքը։ Դե ժամանակի քանի մոտ է, որ գույները ներողություն եմ խնդրում ընդհատելու համար հազար անգամ։ Գույները վառ են, բայց միևնույն ժամանակ աշուն եւ անձրև, չէ, ինչ որ տենց հետաքրքիր միքսեր։ Հաջողություն ցանկանանք, հանենք արդեն գնահատականին մեր ռուսաստանցիների կողմից, մյուս շաբաթվա մեջ կներկայացնենք արդեն, իսկ այսօր այսքան է, շնորհակալություն ձեզ, նորանոր հաջողություններ։ Դուք հեռանում եք, ստոհել մենք կհեռանանք ձեզ։ Առանձնակի կյանքում մեծ իրադարձություն է լինելու, չենք ասում ոչինչ, բայց շնորհավորում ենք մի խոսքով։ Շատով շատ շատերը կիմա, բոլորը կիմա, ասենք։ Հա, շատով բոլորը կիմա։ Բակի դատու պետք է ասես, դա մի հավասարություն է։ Դա ես կասեմ։ Դե, հաջողություն նա Գրիշային ցանկանում, սպասենք նոր այսինքն ալբոմին, դեբյուտային, պատկերացնում ինչպեսի հուզմունք է առաջացնում այդ գաղափարը, ի վերջո դա հաշվետվություն է։ 3 տարի լինել երկի ասպարեզում եւ սկավառակ ներկայացնել, մի տեսակ չես տապել, այսինքն դանդաղ մտածված աշխատանք է տալու, վստահ եմ որ ստացված բան է լինելու, անհամբերությամբ սպասում։ Հին խոսքա ուշ լինի, նուշ լինի։ Այո, այո։ Եվ եթե կարելի, եթե թույլ կտաք, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, ովքեր որ քվեարկելու են այս տեսահոլովակի օգտին։ Շնորհակալ եմ, որ սիրում եք, շնորհակալ եմ, որ ունեմ ձեզ նման հանդիսատես,
սիրում եմ ձեզ։ Ահա, ի դեպ շնորհակալություն եմ հայտնում Լուսինեն Ենգիբարյանին գեղեցիկ վարձահարդարման համար տես Սահոլովակի մեջ ներողություն պիտի շնորհակալություն։ Ինչպես կարող էինք, այո, մենք դա ասում ենք։ Իրոք ուզում եմ շնորհակալություն հայտնել, որտեվ երևի թե 10 տարի է ինձ հետ է եւ շատ հարազատ մարդ է եւ բացի դրանից է շատ գեղեցիկ, միշտ վարձահարդարում է իմ մազերը։ Շնորհակալ եմ բոլորից, շնորհակալ եմ եւ ռեժիսորից եւ հեղինակից եւ Գրիշայից, շատ հաճելի թիմ է աշխատել, ամենակարևորը սեր կա այդ ամեն ինչի մեջ, իսկ ինչի մեջ սեր կա, դա ապրում է երկար։ Շնորհակալ եմ բոլորիս, շնորհակալ եմ ձեզանից։ Շնորհակալություն քեզ, շնորհակալություն մեր հեռուստատեսողներին, որ կրկին մեզ հետ են դիտում էին Ակորդ, իսկ այսօր այսքանը թերևս չախոյեր։ Տեսօլովակ ունենք դիտելու, պարզվում է, որ այնուամենայնիվ Արմինկա եւ Արամեի տեսօլովակը մենք հասցնում ենք, եթե հրացակել զով գիշեր այդպես է կոչվում այս համատեղ ստեղծագործությունը, դուետը ժողովրդական երգի այսպես ժանրում եւ 125 կոդով է ներկայացված Ակորդում թեկնածումների ցանկում։ Իսկ ձեզ մաղթում ենք ամենալավն ու բարին հարգելի լսատողներ, կհանդիպենք վաղից վաղը մեր ուրնելնելու Սիլվա Հակոբյանը, կմնաք հայկական երգերով հետ եւ կդիտենք կրկին նոր տեսահոլովակ։ Ձեզ հետ է Արամա Չախոյան, Արտուր Հովանիսյան։ Լավ եղեք։ Ցտեսություն։